Շատ վատ էր, վատեր են առումով, որ մարդիկ հիմնական գումարներ չունեին։ Ովքեր ունեին, կարողացան մի որոշ առևտուր անել, ովքեր էլ չէ, դա ստիպողական չի, ոչ էլ մարդը կարողա իր ուժից դուրս ծրագրեր որոշի, հետո այդ ծրագրերը չկարողանա հիմնական արդյունքի հասցնել։ Պատճառը հիմնականը գումարն է, աշխատանքն է, որ մարդիկ չունեն հիմնական աշխատատեղեր։ Ժամանակավոր աշխատատեղեր են եւ դա վարձատրվում է շատ քիչ եւ այդ գումարներով հնարավոր չի անել այն, ինչ որ այսօրվա կյանքը պահանջում է։ Պահանջում է այն, որ տեսականին ահավոր շատ է եւ դրա համար շատ մեծ գումարներ ա պետք։ Իսկ այդ գումարը որտեղից, եթե մարդը իրոք չունի այդ գումարը։ Այսօր մարդիկ առօրյա գնումները չեն կարողանում կատարել։ Սովորական հենց հացի հարցը շատ լուրջ է, որ մնաց թե շատ տեսականիների գնումներ։ Դա փաստը փաստա բոլորիս շատ քաչ հայտնի է, որ դրա համար մեծ գումարներ են կարող։ 5 տարի առաջ նոր տարվանը մարդիկ կարողա տեղել չլիներ, շարժվեին, ահա որ շատ մասա էր մտնում, իսկ հիմա գնալով պակասում են։ Որտեղ առևտրի կետերը այնքան ահավոր շատացել են, որ արդեն ամեն քայլափոխին դու ինչ սրտիցը տանցնի, կարողանաս գնել։ Էլ երևակայի այդքան պահանջ չկա շուկայի, որ մարդիկ կան հասնի շուկա։ Հենց այդտեղից էլ է երևում, որ մարդիկ ամեն մեկը իր հարկի տակ ունի խանութներ։ Սպասելիք չունենք, լավ բան չունենք։ Այս տարի գնումներ չեն եղել։ Չէ, նախորդ տարիների համեմատ շատ վատ էր, գնալով ավելի վատանում է։ Գիտեմ մի բան, որ գնալով ամեն ինչի գինը բարձրանում է, ամեն ինչն էլ թանկանում է, դրա համար դժվարանում է, մարդիկ չեն կարողանում առօրյա հոգսերը մտքել։ Գնային աճ չի եղել, ճիշտ ալյուրին գինը աճել է, բայց ընդհանուր առմամբ մնացել է նույնը, լավաշի գինը մնացել է անփոփոխ։ Չգիտեմ ո՞ն պատճառը ինչեր, բայց չենք կարող համեմատել նախորդ տարիներին։ Այսօր տարվա համեմատ ավելի լավ է այս տարի առաջ։ Ես պատրաստվել եմ ամեն տարվա նման, նորմալ, ինչ որ ես ինքս հարմար գտնում եմ, որին հյուրը գա, ես չամանչեմ, բոլոր տեսականին էլ ես իմ չափի մեջ արել եմ։ Չափից դուրս դա հետո հետաքրքիր էլ չի։ Որոշ բաներ կա, ասենք կանաչեղեն բաներ, դրանք ահավոր գները բարձրացան, բայց չրեղենի մասին կարող եմ ասել, որ ոչ մի բանի գին չբարձրացավ, ոնց կար այդպես էլ մնաց, մենք ավելի ուրախ կլինեինք հենց այդպես գներով վաճառեինք, եթե լինեին իրոք գնող մասը։ Շատ քիչ էր, որտեղ հիմնականը մարդիկ օգտվում են սուպերմարկետներից։